Գերմանը շարժման ժամկետները եւ արդյունքները երբ եւ ինչ այս մասին հրապարակում է արել քաղաքագետ վերլուծաբան Վահե Հովանիսյանը նա մասնավորապես նշել է մեջբերեմ մենք կարող ենք 6 տարի հանդուրժել այս աննորմալ կյանքը բայց փոփոխություն ուզում ենք մի քանի օրում մենք կարող ենք բանակին ասել 44 օր կրվի 44 օր բայրակթարի ու թշնամու առաջ կանգնի բայց մենք մի 14 օր պատրաստ չենք մասնակիցը լինել խաղաղակցիաների գործ ունենք ինչ ասին որ հոգնեցինք մենք կարող ենք տարիներով ճամարտակել թե կռիվն ինչու դադարեցին դեռ մի 44 օր էլ կարելի էր կրվել բայց ինքներս 4 օր վախենում կամ ալարում ենք տնից դուրս գալ ու մասնակիցը լինել փոփոխությունների Վրացիները մարտի սկզբից խոշոր ակցիաների մեջ են եւ միայն 3 են արձանագրել ամենամարդաշատ երթը 50,000։ Մենք ուզում ենք մի օր մի 60,000-ով հավաքվել ու բոլոր հարցերը լուծվեն հենց այդ օրը։ Մենք ո վրացի չենք, մենք զբաղված ենք, զահլաչուն ենք։ Նշել են Վահե Հովանիսյանը եւ վերջում հավելել։ Ի վերջո մեր պատմությունը մեզ պետք է հուշած լինի, որ երկու օրում միայն